տենքդ ով ես, որտեղ ասի ես, սուտն ասեմ ձե ճշմարիտը, որ մենք որ արձան գամար է, իհարկե ճշմարիտը, բայց ճշմարիտը այն է, որ հիմա ուղեն չեմ գրնացել, թե ով եմ ես, բայց ոս կուզան, որ կանի մորեն հայտնեն ձայն, շատ լավ, Thank you.
çikolte. Aş üç kilo çikolte lali. Gines, az bat var yokun. Sadı olan temat tat. Aş korku, ama hiç kordas ne. Şan sinu ne? Yezagalin, şad insan. Mertagaların bana dinmek ki gayet çikolte çikolte. Şad rakem, bıraş nisi şunlar hali akçığınız. Ana hidi tampalı, minçep takavarin agançine asal. Եվ ահա անուղարկած է մեզ մոտը հնամախոսությանը։ Ինչու դղրեց ձարդ, արան իրկ բար, մենք թեզ յուրախություն ենք բեաց և ոչ թե դղրություն։ Մենք ու աղջիկս պրվի դարելու չենք եկած, այդ կաղջյալ եք ու կանքեց, գուծես կուզա, ատ չես ու ձեր չես տար։ Իմ բացվական ձեզ, ես շատ շնորհակալ եմ, որ մեն ձեր թագավորը, իր ճող պաղին ամաս, իր պաղային խրդիկեն, գուծես ատ ուղամեց, հայտ ճշմարիտ ինձ եմ։ İnce kız çedalı kamçıları. Aa dukayım, anaydı. Niye yansın? Yine uşarı, ne sosun onu? Ինչու՞ ձեր
եր բարապում, բտադիս եր բիմեջ, որ լավա վեստանությանասի հովորդի թոլոր խավերում, ասվան թոլորի համար հաշի պիտի բարան չեքերում էի։ Անոր փող անոր ես եկում վրա։ Իշմարդ կսել անային, ծանկության այլ ծած այլ սլորջում է։ Այդ ինչպես ունես, պասավարությանց ով պիտի կարավարած ել իրոր։ Ես ինքս կկարավարեմ։ Այնպես կնեմ, որ ոչ ոք չի մնա տեսակավորը փասակայ բալադեր։ Շատ լավ, բախնից կարող եմ ճամփա ելնելու, կստան օրեն կվերադառնամ, եթե ուշանամ կնշանակե կենդանի չեմ, կամ կորցանք մը պատհածեի։ Վաճական կարմատորը շինականի հասցնով ծմտված ճամփա ինդյավ դեպի իր երկրի հեղավոր կողմերը։ Վագան ձերունին, որ ձեզ խաղով պերազի աստել, մեզ ալ կապեց, սատանան առանցին չէ, անունի հարրավոր կործանիցներ, բոլոր նարդում է, անոնց խնագարանը աստի ճողքին վերնադունն է։ Թուն միայն այնս է, թե մեզ ինչ համար պերին աստել։ Գնել, այն ինչ որ իրին մեզի, կործքիցոները գաշխատին մինչ է մա, ես չիքիցոները ամինչապես կարաչնորդուվին, Ասպան ծանոց մորդվելու։ Իսկ ինչպես կրծայիս աշկան երկար դարնել ավել այս ժողքին մեջ։ Ոչիր, Ասպան, անկտություն։ Ես իմ ամել ադամ մեջ եմ, քանի որ այլևս աշխատել ուշ ունիմ։ Ասված հոգիս չարն է, երևի գուզեզ իսկ դույս աշխարի աժանացին է։ Ձերքին ուներ երսարի սուր, անուստած էր հրեղեն ձյումու վրա, սավ, մի ուսահադիր, բաղինար, ես սյուդով կամ ես ձեզ բոլորդ կազադեմ, ես վաղուց մերած կլայի, եթե ադհրաշակեղ տակույին ինձ ուս տված չլար, ես ինչքան թույլ եմ մարունով, այնքան զորավոր եմ ովքով, ախ իմ վաճական, ուր ես, ինչու ես մորցած կվայնագին։ Անունդ ինչպես ասացի, Վաղինակ է։ Վաղինակ է, այո, Վաղինակ, ես ժամանակում եմ։ Եղբայր Վաղինակ, համսարդի, ապրիլ մինչև որ երազուս կդարվի, հավատա, հավատա որ երազուս պիլ իրականանա, հավոտքից այլ երկու քան, ու մերացարցիր դեղը։
մարի վաճապան գազիտի կոտադը, մեր ստադը մեր սուտ չիկա, չէ որ մի դուստուք եք, հարգ է, ես շուտով իմանամ թե որ կան դժմար է ձեր սածը, հիմա ասեք, իչ մի ձեր կորջիքներն հարգավոր ձեզի, հունավոր հուր, ասե, ծանեն, ձեզ և այնը, և հատկապես լուսավոր և ուսարձակ ձեզ, ապոտ լույսի դա կարել չէ աշխանի, դագավին ամիս մա առաջ, ձեր հարևան երկրի անահիտ տակուրին մեզ բարձրացրեց 200 ոսկիով, սովորական թիմագիրը որպես արժեքին։ Սովորական թիմագիրը համար 200 ոսկի։ Այո, մեր նոր բարձելիքը 400 ռուբլի կնահատե, այդպես է խոստացան։ Marine!